Սոտ անալիզը տեխնոլոգիան է առաջին ու կոմպոնենտը հերավերաբերականությանը երրորդ ճյուղը միջավայրին։ Ես ասում եմ հետեւյալը, եթե մենք ունեցենք բաց կառավարություններ, որոնք որ մեր հնարավորությունները սահմանափակել են, նաև վտանգներ են առաջացրել քրիզի առումով, դեպքում։ Բիզնեսը սոտի առաջին ու կետը իր թույլ կողմերը չի ածել թույլացնի, ուժակողմերը չի կարողացել ուժեղացնի։ Այսինքն օպորտունիթի քրիզը աշխատել են դիմնաս երկու առաջին կոմպոնենտի, որ թե հակառակ օպորտունիթին ստրենգթենի հետ աշխատել ավելի ուժեղանար։ Օպորտունիթին բիզնեսի հետ աշխատել, որ ավելի թուրանար, թուր կողմ, ավելի նվազեցնի, չէ՞։ Այսինքն տնտեսությունը կրելա վնասներ, կառավարությունների սխալների պատճառ։ Գումիով կարելի աշխարհի դեր գումարը, միլիարդավոր դոլարներ, դեմ անել, ասել այսքան կորուստ տնտեսության, դուք պետք է հատուցեք, որ թե ձեր սխալ ռեֆորմերն ու սխալ կորոպացված մոդելները բերեն նման վնասներ։ Այնինչ ինվեստմենտներին դες գաղափար կա costs of poor quality։ Դուք դες հաշվես, թե վատ ոլորտի շնորհիվ երբ ինչքան կորուստներ ես ոնց պետական պայմանները, ես ուրեմն ոչ էլ դա դեր տամ ու չպետա, որ ինչ պայմաններ են կրել։ Իմիջիատի բաներ ասեմ, ճանիշ, խորհրդային ժամանակներում Հայաստանում ապահովվել է 30,000 տեսակի ապրանք։ Նման դեղարկուսներ բավականին կան սննդի ոլորտում, օրինակ հնդեվարտաբերության ոլորտում, նաև դիտերի արտադրության ոլորտում կան բավականին մոդեր, որոնք շատ լավ հստակեցել են Մարիանան, շատ Մարիանան ելի շատ լավ ներել է, առանց սննդի կոմբինատորներն են խմիչների ոլորտում կան եւ կարի ոլորտում արդեն բավականին հետաքրքիր քայլեր են գնում իսկ ռեկլամանում չէ՞ Դեորայի ոլորտում հեղինակը Եվրոբանկի ֆինանսավորման բանկը ԵՊԱՏ-ի շատ մոդեռն ռոտրանա GNP պայմաններով Եգենի Պապուսենյանների սկզբում դիպոր ընկերությունն է, որը հեղուկներ է արտադրում համակարգ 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 Դեորայի վերջին արտադրությունները նաև որ բացվեցին ներարկիչներ սպրիչների կան այս վերջին թուֆենջինը անտիբիոտիկների բաների բայց էլեկտրոնիկայի ոլորտում էլ չկա, այսինքն էլեկտրոնիկայի ոլորտում եզակի մարմնների կապի միջոցներն են ծնել Մովսյանը, Արմավադրազովենը, Արմավադրազովենը, ես ջանկերը ֆինանսավորում եմ։ Մեքենաշինության ոլորտում այդ համաշխարհման ընդհանուր բանը կա, բայց քելի քիչ է։ Սպեկտրոս ինտուիշն ու ինտուիշն։ Շատ լավ մոդեռն գլասվող կոմպանի, բայց նա գազի գների եւ ասենք թե ծառաների քանակը կառավարությունը դիտածն է գյուղավորի գործան եւ անցավսնական հասման փուլի մարոճացման փուլը է մտնում։ Այդ 35 միլիոն դոլարի ներդուներ արել ոսկասկա արդեն ավտոմատացված ոսկագծեր, լավ բառաներ, թե գորիսի սեվաներ որ ապակու գրենց։ Արվում է մի բան, որը այդ շշին դուլակարից 100 անգամ օգտվում է։ Ավտոմատը իր այդ վրա պիտակը ոսկու մեքենան արում էլի, թե կոդանում շշի վրա։ Բարձր մուրակի եւ այլ եղբայր ինքնաբանը, բայց ասեմ մոդեր ձերակցները շատ քիչ են Հայաստանում, այդ առումով ասեմ արտադրողականության այս ցածր մակարդակը։ Դե հնայի առումով մենք 35-ից 50% ստվերում են, ասենք իրականում մոտ 5 միլիարդ տարեկան ստվեր ունենք հնայի մեջ, ասենք մեր հնարավորությունը 18.5, այդ 15 միլիարդ է առնվազն։ Աշխատուժի առումով ունենք որոշ ոլորտներում 80% ստվեր, որոշ ոլորտներում